Մենք ունենք եւս մեկ հյուր, ներկայացնեմ, մեր հյուրն է ռեպեր Կրոն։ Այսպես, ինչու Կրո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուզում եմ նախ ողջունել ձեր ծրագիրը եւ մեր ժողովրդին, ովքեր որ նայում են, դիտում են այս ծրագիրը հիմա։ Ինչու Կրո։ Ես կասեի Կարեն Կրո, այդպես են ինձ ասում Հայաստանում, իսկ Ամերիկայում Crow։ Ավելի հնչում է ուրիշ ձև։ Ագրավ տարբերակով։ Այո, այո, հա, շատ լավ անգլերեն գիտեք։ Շատ։ Դա ավելի կրեատիվ է ի դեպ ասեմ, Crow։ Crow ավելի լավ է, Կրո հայերն են ասում, տենց ստեղ Հայաստանում, բայց էլի պրոբլեմ չկա, ոնց էլ որ կասեն։ Շատ լավ։ Ձեզ Հայաստանում ձեր գործունեությունը եւ Ամերիկայի Միացյալ Այո, ես բնակվում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, արդեն այս 2 տարի ինչ գալիս եմ, գնում եմ Հայաստան։ Մասնագիտությամբ կինոռեժիսոր, ավարտել եմ Ամերիկայում եւ դերասանականը։ Եվ համ էլ ռապ երգիչ, այսպես ասած, ռապ երգը Արամ Ասատրյանի հետ, որ հիմա նա մեզ հետ չի, Երևան երգը, շատ հին երգ է, նաև ասեմ եւ նաև որ CD պրեզենտացիա եմ անում ամսի 18-ին, Աբովյան 10-26 Star City։ Star City-ում եւ նաև այդ երգը, որը որ 13 տարի առաջ եմ հանել, կա CD-ի մեջ, ընդգրկված են 18 հատ նոր երգեր, նոր տեսահոլովակ շուտով կթողարկվի, որը նկարել է Տյոմ Հովակիմյան, էմիգրանտների ռեժիսորը, այսպես ասած, իմ լավ մտերիմ ընկերը։ Մի 20 օրից էլ երևի վիդեոկլիպը կթողարկվի։